Հայ ժողովրդի հազարամյակների պատմությանը քաջատեղյակ Հռոմի Ֆրանցիսկոս Պապի առաջին քրիստոնյա երկիր ուխտագնացության առանցքային հանգրվաններից մեկը ի սկզբանե որոշված էր, որ լինելու է խորվիրապը, այն վայրը, որն արտացոլում է հայերի քրիստոնեական հավատքի ընդունման պատմական փաստը։ Խորվիրապի պատմությունը սերտորեն առնչվում է ոչ միայն հայոց դարձի, այլ նաև քրիստոնյա Հայաստանի կրոնական, կրթական ու մշակութային զարգացման ամբողջ ընթացքի հետ։ Հայաստան այցի կարգախոսում Հռոմի Սրբազան քահանայապետը ընդգծեց քրիստոնեության բնորանի մասին։ Հայաստանում էլ ևս մեկ անգամ վերահաստատեց Օսմանյան կայսրությունում հայերի ցեղասպանության մասին։ Կարևոր ուղերձներից մեկը հանուն խաղաղության աղոթքը առաստված Սրբազան քահանայապետը կհղի հենց այս հայկական սրբավայրից և ընդամենը մեկ ժամից կավարտվի Հռոմի Սրբազան քահանայապետի Հայաստան երրորդ այցը։ Հոգևոր տոնը շարունակվում է, հարյուրավոր ուխտավորներ և հավատացյալներ ոչ միայն Արարատի մարզից, արդեն մի քանի ժամ սպասում են Հռոմի Սրբազան քահանայապետին։ Այսօր Ֆրանցիսկոս Պապի խորվիրապ այցելությունը խորհրդանշական է նաև մեկ այլ իմաստով։ Պատմական դարձած 301 թվականից հետո հայ առաքելական եկեղեցին հենց հունիսին է հիշատակում քրիստոնեական ոսմունքի քարոզչի հիշատակին նվիրված տոներից մեկը՝ վիրապից լուսավորչի ելքը։ Համայն աշխարհը իմանա, որ հայ ժողովուրդը, այն ժողովուրդները, որ առաջինն է Աստծո կողմից ստացել ավետարանը, որի բնակիչները մենք ենք, թորնիկս էլ եկել է Սանկտ Պետերբուրգից, բերել են որտեղ։ Արդյունք մնա, որ աշխարհը լսի մեր պատմությունը, քրիստոնեությունը, եւ ուրախ ենք, հպարտենք, որ հոսքը գտնվենք։ Կաթոլիկ աշխարհի առաջնորդը Գրիգոր Լուսավորչի չարչարանքների վայր ուխտի է գալիս, առանձնական աղոթքն ու բարեխոսությունը հղելու առաստված։ Օրվա պատմական պահերից մեկն է, երբ Սուրբ Աթոռի գահակալն այցելում է եկեղեցի, մոտենում վիրապին, որտեղից Գրիգոր Լուսավորիչը դուրս է գալիս և տարածում քրիստոնեությունը։ Երկու հովապետերը մուտք գործեցին Սուրբ Գրիգոր Լուսավորչի չարչարանաց վիհի վրա, 7-րդ դարում կառուցված նույնանուն եկեղեցին, այնտեղից հանված կեսապարգև լույսով վառեցին իրենց մոմերը։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի մատուռ այցելությունից հետո Հռոմի Պապն ու ամենայն հայոց կաթողիկոսը ուղղվում են դեպի վանքի գլխավոր Սուրբ Աստվածածին եկեղեցի, որտեղ վառում են այցի առիթով Ֆրանցիսկոս Պապից խորվիրապին ընծայած կանթեղը։ Հայաստանյան այցի օրերին Վատիկանի առաջնորդն իր խոսքերում հիշատակեց Գրիգոր Լուսավորչին որպես համաքրիստոնեական սրբի, որի մարմարե արձանը գտնվում է նաև Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարի արտաքին որմնախորշերից մեկում։ Երկու հովապետերը Սուրբ Աստվածածին եկեղեցում հայերենով և իտալերենով խաղաղության աղոթքից հետո դուրս եկան, ուղվելով դեպի վանական համալիրի բիբլիական Արարատ լեռանը նայող հարթակ։ Ինեշախաղաղության նրանք հայ թուրքական փակ սահմանի ուղղությամբ աղավնի ներբաց թողեցին։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Առաջին ալիք։